շինարա Սիրտը բարի հոգի տարդա Դուք ունենաք ձեր տները Քանի որ կան մեր շինարարները Ու միասին կկառուցենք մենք ձեր նախընտրած բնակարանները Քանի որ մենք ենք միակարդար ու իսկական շինարարները Մեզ ասում են հայ շինարար Սիրտը բարի հոգի տարդար Դուք ունենաք ձեր տները Քանի որ կան մեր շինարարները Ու միասին կկառուցենք մենք ձեր նախընտրած բնակարանները Քանի որ մենք ենք միակարդար ու իսկական շինարարները Բարև ձեզ, Բարև ձեզ։ Առնակ Միխայելովիչը այստեղ է։ Ոչ։ Այդ ոնց, ես ճիշտ ասած քիչ առաջ իր մեքենան տեսա դրսում, ինչպես նաև նկատեցի, թե ինքը ոնց ներս մտավ։ Վայ, ճիշտ եք ասում, դուք շատ ուշադիր եք։ Բայց ես ձեզ խորհուրդ կտամ ստեղից գնաք, թե չէ որ առնակը եկավ ու ձեզ ստեղ տեսավ, ձեզ կտան են ստեղից։ Լսեցիք։ Ասում ձեզ կտան են ստեղից, գնացեք։ Պարոն Մեսրոպյան ջան, նախքան բոքսելը, ես մի բան էլի ասեմ, ես բարի դրացիական նպատակներով եմ այստեղ։ Երկի։ Մեր Հայաստանում ծիրանն է հասնում վարարևի տակ, ինչպես արեգակ, կլի արտասանեմ։ Ասա։ Ուրեմն մարդ կա ելել է շալակն աշխարհի։ Մարդ կա աշխարհն է շալակած տանում։ Այն, որ աշխարհն է շալակած տանում։ Ասելիքդ ասա տուր։ Հա, ասեմ։ Ուղղակի ոնց որ առանձին շփվեինք էլի, թե չէ։ Արի։ Ահա։ Ալո, Լիլիա, բարև։ Լսի, գիտես ով աստեղ։ Այն ասատուրը։ Հիմա էլ առնակի հետ առանձնացել է։ Հերիք չի եկավ մի հատ ինչ-որ երգ երգեց, վերջում էլ սևակ արտասանեց, հիմա էլ առանձնացել են ինչ-որ բան են խոսում։ Շուտ դու արտակա եկեք հասեք ստեղ, քանի ինչ-որ վատ բան չի եղել։ Եղավ։ Հա, սպասում եմ։ Տագոր ընկերություն, բարև ձեզ։ Պարոն Մեսրոպյան ջան, ես նախ եւ առաջ ուզում եմ ձեզանից ներողություն խնդրել իմ բոլոր ստեղծած անհարմարության համար։ Եվ այդ ներողությունը ուզում եմ խնդրել հայհոյ հանրայնորեն։ Ես ինչ որ պահին հասկացա, որ ինձ օգտագործում են։ Դե իհարկե դուք կյանքում էլ չեք պատկերացնի, թե ում մասին է խոսքը։ Իհարկե ես էլ չեմ ուզում ասել, թե ում մասին է խոսքը, բայց այդ միսակը փորձում էր ինձ օգտագործել։ Պաստորեն այդ միսակն է եղել մեղավորը։ Վայ, ոնց այսքան ժամանակ գլխի չէինք ընկել։ Այո, եւ այդ միսակի ձեռքում ես ինձ զգում էի ոնց որ դրել։ Չագուչ, պերթերատոր, զուբիլ։ Այսինքն Այսինքն գործիք էլի։ լավ։
Հայ մա ինձանից ինչ ես ուզում դու, հա? Չագու չախբեր։ ասեմ Արնակ Միխայելիչ ջան, ուրեմն ես երբ որ փորձում եմ իմ լրագրողական անկախ հետաքննությունը շարունակել, հասկացա, որ դուք ահռելի գործ եք կատարել։ Այո, իհարկե եղել են խնդիրներ, բայց դուք ամեն ինչ պատվով եք կատարել։ Ու ես ուզում եմ հենց դրա մասին մի ռեպորտաժ անել, թե ինչպես երկու եղբայր ուսուսի, ձերք ձերքի, ոտք ոտքի Մի րոպե ասատուր։ Ես ուզում եմ հասկանամ այս ամբողջ պատմության մեջ։ Դու ինձ որտեղ ես ուզում գցես։ Բայ եղավ, պարոն Մեսրոպյան ջան, ես երդվում եմ, տենց բան չկա, վրամի սարով։ Բաքու ինչին է պետք է այդ ռեպորտաժը։ Ես ուզում եմ մաքրեմ իմ անունը մաքրեմ, Միսակինը կեղտոտեմ, այլ կերպ ասած, ասատուր Պերեզագրուսկա։ Լավ, բա հիմա ես ինչ կապ ունեմ այդ ամեն ինչի հետ։ Չէ, ոչ, ես ուզում եմ ձեզնից հարցազրույց վերցնեմ։ Լավ։ Հարց չկա։ Լուր, ռեքեմ, կամատոր։ Մենք աշխատում ենք լավագույն ընկերությունների հետ։ Այ օրինակ Ագինպեքսի։ Ագինպեքսի հետ յուրաքանչյուր շինություն դառնում է կրկնակի ամուր։ Կարող եմ էլի թվել։ Վայ, բարև ձեզ, պարոն Մեսրոպյան։ Արտակ ջան, խնդրում եմ այդտեղ սպասեք, բայց լուր, հա։ Ու հեռախոսները դրեք անձայն ռեժիմի վրա, լավ։ Ինչ էի ասում։ Արնակ, քեզ մի րոպե կարելի է։ Մի րոպե էլ մի բան էլ ավել, Արտակ ջան։ Մեծ աղբեր ես, հա, մի րոպեով։ Հա, իհարկե, ես քաջազ ունեմ։ Ես քաջատենյակ եմ։ Կարաս ասես ինչա ստեղ կատարվում։ Լրագրողն է էլի, ինտերվյու է վերցնում։ Քեզնից ինտերվյու ինչի է վերցնում։ Մեղքերն է խավում, Արտակ ջան։ Ես սրան չեմ վստահում։ Չէ, այնպես չի, որ ես դրան պարկով փող կտա, բայց դե հարցերը կարդացել եմ, նորմալ հարցեր է։ Այս ամեն ինչը կարող մեզ օգուտ տա։ Ասեմ, մեզ ինչ օգուտ պետք է տա։ Դե պատկերացրու այն լրագրողը, ով որ ընկածել մեր հետևից, հիմա մեր մասին լավ բաներ է խոսում, լավ չի ախպեր։ Եսի։ Դե դու հանգիստ ըրի Արտակ ջան։ Եթե հանկարծ մի բան ինչ արեց, կսվաղեմ պատին, երրաֆազներ կտամ ձեռը։ Այ ես հենց դրանից էլ վախենում եմ, էլի։ Չէ, կատակ եմ անում Արտակ ջան։ Ամեն ինչ նորմալ է։ Ամեն ավելի լավ որ եկար ախպեր ջան։ Ուշադիր կլինես։ Չէ, ես կակարես, եթե հանկարծ մի բան ինչ լինի, սրան արագ ստեղից կմոնտաժենք։ Այդ ասում եմ, քանի ստեղ ես։ Կարող եմ երկու հատ էլ հարց տա, դու էլ պատասխանես։ Դա չէ, ասեք չես կարա իմ նման ինտերվյու տաս, բայց դե ոնց է չլինի երկու բառ իրար կկապես, հա, Միխայելիչ։ Ահ, այդ էլ կերևա, ով կարա լավ խոսա, ով վատ։ Շենքում նորմալ է ամեն ինչ։ Հա, նորմալ է շենքին ինչ ա եղել այ ախպեր։ Քանի ես ստեղ է, դու տղերքը այնտեղ գլուխները կախ, հանգիստ կործանում ախպեր ջան։ Էդ էլ կա։ Լավ, արի գնանք ինչ հարցեր ա տալի, 1000 գործ ունենք Արտակ ջան։ Անկեղծ ասած, ես շատ եմ գնահատում ձեր ահռելի աշխատանքը։ Գիտեմ, որ շատերը թերահավատորեն են մոտենում ձեզ, մանավանդ երբ ձեր նախկին շինարարը սննդեց։ Սակայն, երբ ես նայում եմ այդ շենքին, չեմ կարողանում չգնահատել այդ գեղեցկությունը։ Պատկեր, որին կարելի է նայել ժամերով, հիանալ, ցանկանալ, ուզենալ, ձգտել։ Ներողություն, ձգտել, ուզել, որ այդ շենքում գնես բնականը։ Վերջապես մեզ հարց տալու ես, թե չէ։ Հա, իհարկե։ Եվ այսպես, պարոն Մեսրոպյան, որքան ժամանակ է, որ դուք զբաղվում եք այս գործունեությամբ։ Այդ հարցին ես կպատասխանեմ մոտավորապես 7 տարի։
Շատ լավ։ Պարոն, մի քանի բլից հարց, որպեսզի մեր հեռուստադիտող ավելի լավ պատկերացում կազմի ձեր մասին։ Դուք բարձրագույն կրթություն ունեք։ Այո։ Ահա, շատ լավ։ Պարոն Առնակ Մեսրոպյան, լսել ենք, որ դուք Մոսկվայում ձեր բարեկեցիկ կյանքը թողել եք եւ եկել եք Հայաստան։ Դա ճիշտ է։ Հա, կա տենց բան։ Իսկ ճիշտ է, որ դուք նախկինում սպորտսմեն եք եղել։ Դե փոքր ժամանակ բռնցքամարտի եմ գնացել։ Իսկ դուք եղբայրներով հաճախ եք վիճում։ Դե իհարկե, ոնց կլինի առանց դրա։ Իսկ այդ շինց ու մեղադրանքները, բողոքները երբևից է ազդել են ձեր աշխատանքի վրա։ Իհարկե ոչ, աշխատանքը իր հունով ընթանում է։ Կամաց։ Փորձանք չէ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեզ Սրոպյան Արտակն է ուղարկել։ Համեցեք, տեղյակ ենք։ Հանի ցուցակը։ Հա, ցուցակը։ Մի վարքյան։ Ուրեմն 2 հատ սմետան, 10 հատ հոթ դոգ, 1 հատ սոսկով կետչուպ։ Էսի մաթերային խանութի ցուցակն էր։ Մի րոպե։ Ահա։ Ուրեմն AG Impex, մետաղալար, ջերմամեկուսիչ, գազաբլոկներ, բնական քարեր, կերամիկա, պրես գրանիտ քարեր, տրավերտին, օնիքս ու խանութ։ Երևի խամութ։ Ախ, խամութ է, դուք ավելի լավ գիտեք։ Եկեք, համեցեք, մենք ամեն ինչ էլ ունենք։ Դե երբ ասեք, կառակ ենք։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ, ցտեսություն։ Մենք ենք շնորհակալ ասում եմ քուրս, մենք ենք։ Մենք շնորհակալ։ Ձեզ լավ որ ցտեսություն։ Տեսություն։ Մենք ենք շնորհակալ։ Արա դու մի երկոնս խայտռոքես։ Ապեր իզուրել եկանք։ Մեկը գիտեինք էլի ամեն ապրանք էլ կաստ է ախպեր։ Ու շատ որակով է ապրանքները։ Դրա փոխարեն կմենայն գործ կանենք, այա։ Հարց չկա, դու գնաս մենակ գործ կանես, ես եմ մենակ գնամ գործիկ նայելու։ Ռուբո, բայա, ես քեզ մենակ թողեմ։ Սիրելի դիտորդներ, ուշի ուշով TV-ն այսքանով ավարտեց իր հարցազրույցը Մեսրոպյան եղբայրների հետ։ Եվ նրանց ցանկանում են, որպեսզի նրանց վերամբարձ կռունկները երբեք չդադարեն աշխատելուց։ Շնորհակալություն։ Ստոպ է։ Արա, ինչ ես։ Հա, շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ։ ենք շնորհակալ։ Վրոն ենք, չէ։ Ինչը ջիգեր։ Վայ։ Վրա հարցազրույցը։ Նեղացնում ես, արագս։ Իսկ այս հարցազրույցը երբ կարանք նայենք։ Շատ շուտով։ Իսկ կարող եք մինչև եթերը մենք տեսնենք առաջինը մոնտաժած տարբերակը։ Բա իհարկե, մեծ սիրով։ Ես դա ձեզ խոստանում եմ։ Ուղղակի մի փոքր խնդրանք էլ ես ունեմ։ Փող չենք տալու։ Վայ։ Բայրավ չէ, ինչ փողի մասին է խոսքը, չեղավ չէ։ Ուղղակի մեր ռեպորտաժը ամբողջական դարձնելու համար կխնդրեի, որպեսզի հարցազրույց վերցնենք նաև ձեր շինարարներից։ Չէ, չի լինի, որտեվ իրանք այս պահի շատ զբաղված են։ Իսկ այդ հարցազրույցը մոտավորապես ինչքան կտևի։ Տուֆը պայթի տրակի 55 րոպե, հա։ Հա, շատ չի, կարելի է։ Ահա, պայմանավորվեցինք ակումուլյատորից։ Արա ակումուլյատորը մեջից քիծը, անգի առաջ, անգի Արդար չի էլի Ռուբո ջան, ով աշխատի, ով տանջվի, ումից ինտերվյու վեկալեն, այ քեզ բան։ Մի հատ էլ տանջվող ելնես։ Ախպեր, ես իմ համար չեմ ասում, ես քո համար եմ ասում, Ռուբո ջան։ Հասարակությունը պետք է իմանա, չէ՞, մերօրյա հերոսների մասին։ Լավ է, շնորհակալ եմ։ Ստեղ են ասել, հեշտ ներպակաս պարավոզով եկավ։
Բայց դա ի՞նչ կապ ուներ։ Կապ չունի, ուղղակի սիրու խոսքը ասում եմ։ Սակո, եթե հիշում եք, մենք ձեր մշտական հաշախորդներից ենք։ Իհարկե հիշում եմ։ Եկել ենք մի հատ մեր գործիքները թարմացնենք, ցուցակը թանի ելը։ Այդ նորմալ թուղթ չկար։ Այսա, ուրեմն սալֆետ կա, զուգարանի թուղթ, ականջի չոփ։ Սակո։ Այսի տնտեսականիններ է։ Մի հատ ռադար է, այդ թղթերը, սա անգիր հիշում եմ, արի։ Մի հատ նայեն կան։ Լավնա։ Սում հանի դեպի։ Սակո կարող է օգնել, խաղում ես։ Շնորհակալություն։ Ախպեր, ես ինչքան դռել ունեք։ Հարևանները չեն բողոքում։ Հələ դու խայտարակ չես, ընկի առաջ։ Ֆիզիկա էլի վերս։ Սակո։ Եղբայր։ Այո։ Բարեկամ, ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Ոնց պետք է լինեմ։ Սպասում եմ, չի գալիս։ Մտածում եմ, երևի հեռախոսից է։ Կամ կարող է ինտերնետի հետ մի բան ընչի։ Ամենայն հարգանքով մնացի հանդեպ, բայց մենք սպասեցնել չենք տալիս։ Դե ասա իմ արև։ Լայքնեթի մասին խոսելիս դրա կարիքը չկա։ Ուզում ես ասես, չի սպասեցնու։ Չեմ ուզում, ասում եմ։ Չի էլ կախում։ Չի էլ կախում։ Բա ի՞նչ է անում։ Աշխատում է, շատ արագ, հուսալի, հասանելի ու միշտ կապի մեջ։ Եղբայր, լայքնետի մասին ենք խոսում, չէ՞։ Բնականաբար։ Կարա ես էլ ունենամ։ Իհարկե բարեկամս։ Ապրես բարեկամս։ Տղաներ ջան, ուրեմն ասեմ, ոչ մի փարդ բան չկա այստեղ։ Այս ամեն ինչի նպատակը այն է, որ հանրությունը իմանա, թե մեր շինարարները ինչ շնորհակալ գործ են անում։ Խնդրեմ, Ինչը խնդրեմ։ թե մարդն ասում է, որ շնորհակալ է, ես էլ ասում եմ, որ խնդրեմ։ Ումից ենք սկսելու։ Ես, ուրեմն ինձ երբ որ տոկը խփեց, Սասուն ջան, ինչ հարց տալիս է, դրան պատասխանի, լավ։ ոնց ասես, Արտակ Մեսրոպյանի տիկին ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուր ես, Խաչատուր։ Մարգար, հեսա խաչոս, ընդունվում է զարուհու մոտ աշխատելու։ Ինչ ես խոսում, Խաչատուր։ Ատենց, ավելի մոտիկ կլինեմ իրան։ Ախր դու արդեն աշխատում ես, Խաչատուր։ Չէ, հələ չեմ աշխատում։ Ասեցին մենք քեզ կզանգենք։ Էտա, սպասում եմ զանգեն։ Կներեք, էլի մի բան հարցնեմ։ Այս հաղորդումը մեր գյուղում ցույց կտան։ Դուք գյուղում ինտերնետ ունեք։ Հակա իհարկե ոչ չկա։ Ահա եթե ունեք, իհարկե միանշանակ ցույց կտան։ Իսկ տակը մեր անունները գրվելու է։ Իհարկե, եթե դուք ցանկանաք, իհարկե կգրվի։ Ներողություն, մենք շարունակենք։ Հա, էլի։ Հա, մենք ուրեմն ուշադիր գնացինք ծափզրեկնա։ Օպ։ Ռեքեմ։ Ինչ ես։ Լուր։ Գնաց, ասա։ Սասուն, կխնդրեի սկզբից պատմեք ձեր կյանքից, հետո անցնենք ձեր աշխատանքի մասին։ Սիրով, ուրեմն ես այստեղի էլեկտրիկն եմ, իմ անունը Սասուն է, ասեմ, որ անձնագրով էլ է իմ անունը Սասուն, բայց երբ որ ինձ տոկը խփեց, Սասուն։ Դու ստեղ նստած եսի ինչ վիդեոներ ես նայում, իսկ շենքում գիտես ինչեր է կատարվում։ Միսա։ Վայ Ազգուշյան, ես եպես եկել։ Նախավերջին վիդեոից առաջ։ Բա ինչ ա եղել, ինչ ես մի տեսակ։ Լսի, այն Ասատուր կոչեցյալը, այն Արտակ Առնակի աշխատողներից ինտերվյու ա վերցնում։ Լավ անում։ Ո՞ս է լավ անում։ Ինքը փողին մեռած ա, մեր մասին ինչ ասես, հիմա կխոսա։ Չի խոսա, հանգիստ տեղի։ Որտեղից գիտես։ Ադե որ ասում եմ ունեմ գիտեմ էլի։ Այն աստված ես իմ շեֆերից գոհեմ, հացավը տանեմ, ուտելիքը կա, խմելիքը կա, հեսա շուտով արձակուրդ եմ գնում, բայց ես վարածի տոկը խփեց, ես... Մի րոպե, տոկը խփեց ինչ։ Ինչ տոկ, տոկը ձի կյանքում չի խփե, ինչ ես խոսում, հլասա, մարգար խոսա։ Սկսեմ, չէ։ Ուզում եմ բարևներս ուղարկեմ մեր գյուղի ժողովրդին,
Բարև ժողովուրդ, ո՞նց եք։ Ես շատ լավ եմ։ Խաչո ախպեր։ Իմ անունը Ատրեպատակա մի խոսքով ինձ են Շերիշակ։ Ես շատ սիրեցի Երևանը։ Ճիշտ է, այս շենքից եկում ընդհանրապես չեմ գնացել, բայց ինձ այսքանն էլ էր հերիք։ Օրինակ դուք Եգիպտոսում եղել եք։ Ինչ կասեք, թե որ համարի ավտոբուսն ա գնում բուրգերի մոտ։ Ես լիքը տեղեր աշխատել, բայց այստեղ ամենալավն է։ Ես ամենաշատը սիրում եմ բարձր հարկերում աշխատեմ։ Հələ հարցրա ինչի։ Ինչի։ Որովհետև այդտեղից ամենալավն է երևում Երևանը։ Գիտեք չէ, Երևանի մասին ինչքան երկա բոլորը անգիր գիտեն։ Սա իմ ընկեր Գուգո Ամիրյանն է, սա Ծատկարենն է, սա Գինետուն։ Այստեղ ուրիշ տեղերի նման չի։ Ուրիշ տեղեր որ աշխատել, փողը քիչ տալ, շատ բազացնել, չլել, ոնց էր անունը, մոռացա, հա, հիշեցի, շահագործել, մտածել, մենակ տղայա դրսի տեկել եւ սկսել վազացնել։ Հենց այսպես էլ ապրում ենք մեր սիրած քաղաքում։ Հենց այսպես էլ ապրում ենք մեր սիրած Երևանում։ Լավ։ Վաղը ավտոկայանատեղին մերնա լինելու ու լրիվ անվճար։ Այդ 3 միլիոնը չենք տալու։ Ես բան չեմ հասկանում, ո՞նց։ Ասեմ։ Ինտերվյուի մոնտաժն ավարտվել է, Ջանիկն էլ մեր ուզած տեքստերն է ասել։ Ու այն, որ ասատուրը հարցերը փոխել է, այսինքն օրիգինալ հարցերի փոխարեն մեր թելադրած հարցերն ա տվել։ Ու հիմա դա դարել է մի հատ սիրուն, մի հատ նախշուն, պրովոկացիոն ռեպորտաժ։ Այ հիմա հասկացա։ Ասա որ հպարտանում ես ինձնով։ Ասում եմ։ Չէ, ամբողջ տեքստը ասա։ Հպարտանում եմ քեզնով։ Միսակս։ Այդ։ Հպարտանում եմ քեզնով միսակս։ Լավ։ Ասո։ Ասում եմ, բայց այդ միսակը տես բան չասեց։ Ինչ միսակ։ Բայ։ Տո հետ չել, թե իրանց պլանը չէր։ Դու էսա տես ինչ փող ենք աշխատելու վրո, դու խոսքս իշ։ Ջան։ Աշխատավարձդ կտամ։ Ուխ։ Հա, կարևորը, որ այդ վիդեոյով ֆլեշկեն մեր մոտ հասկացա։ Հաստատ։ Բա ոնց։ Արա, բայց չեմ հասկանում, ես որ թիվն է, որ ֆլեշկի վրա վիդեո ես պահում, տնաշե։ Դե ասո ջան, ես այդ կամպյուտերներին չեմ վստահում, ապեր։ Դրա համար մեջը ոչ մի ինֆորմացիա չեմ պահում։ Ինձ որ մնար, կասետի վրա կգրեի։ Ճիշտը պլյոնկեն է, էլի։ Արա գնա գործի, թե ինչ պլյոնկա։ Արա սրանք ինչի վիդեոն չեն նայում, միշտ են մի հատ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Հենց այսպես էլ ապրում ենք մեր սիրած քաղաքում։ Եվ բնակիչները այս երևույթներին են վստահել իրենց շենքի շինարարությունը։ Իմ անունը Ատրեպատակա մի խոսքով ինձ են Շերիշակ։ Իսկ հիմա նյարդերից թույլ մարդկանց խնդրում եմ հեռանալ էկրաններից։ Շերիշակ, իսկ ինչպես են քեզ վերաբերվում Մեսրոպյան եղբայրները։ Փողը քիչ տալ, շատ բազացնել, չլել, ոնց էր անունը, մոռացա, հա, հիշեցի, շահագործել, մտածել, մենակ տղայա դրսի տեկել եւ սկսել վազացնել։ Երդվում եմ, ինքը ընդեղ ասում էր, որ այդ ուրիշ տեղերում են իրան տենց վերաբերվում։ Ու այս ամենը մեր բոլորի, այսպես ասած, քթի տակ։ Իսկ հիմա մի քանի հատված Մեսրոպյան եղբայրների հարցազրույցից խնդրեմ։ Ասում են, որ դուք բարձրագույն կրթություն չունեք։ Դա այդպես է։ Այո։ Բնակիչները ասում են, որ դուք անորակ շինանյութ եք օգտագործում։ Հա, կա տենց բան։ Իսկ ինչ եք անում բողոքող բնակիչների հետ։ Դե փոքր ժամանակ բռնցքամարտի եմ գնացել։ Ձեռքները դրեք ձեր խղճին ու ասացեք, խնդրում եմ, որքան ժամանակ է հարկավոր, որ բնակիչները լիարժեք վայելեն իրենց բնակարանները։ Այդ հարցին ես կպատասխանեմ մոտավորապես 7 տարի։ Առաջին հայացքից դժվար է հավատալ այս ցինիզմի աստիճանի, բայց հաջորդ հարցի պատասխանը կպատասխանի ձեր բոլոր հարցերին։
Իսկ մարդիկ ճիշտ են ասում արդյոք, որ դուք անպատիժ եք մնում, որովհետև աճ ու ձախ կաշառք եք բաժանում։ Դե իհարկե, ոնց կլինի առանց դրա։ Դե ինչ, սիրելիներս, ենթադրությունները թողնում եմ ձեզ, Ասատուր Ասատրյան, հատուկ ձեզ համար։ Մորթելու եմ ես դրան։ Հանգստացի հա մի հատ առնակ, ով գիտի իրանց ուզացնել հենց այդ է։ Թե ասա ինչի ես քեզ լսեցի է։ Լավ, ինչ եղել եղել է։ Հիմա ինչ։ Պետք է իրանց ուզած փողը տանք։ Ոչ իհարկե, Լիլիա։ Բա ինչ ենք անելու։ Ոչ մի բան։ Հրապարակումա թող հրապարակ։ Ես էլ կդիմեմ դատարան, կապացուցեմ, որ այդ սարքած է, այդ ժամանակ իրանք մեզ փող կտան։ Ինչ դատարան Արտակ։ Մինչև դու դիմես դատարան, մինչև դու ապացուցես։ Գիտես այդ ընթացքում ինչքան խնդրեմ կունենանք մենք։ Մենք գիտենք, չէ՞ որ մենք արդար ենք։ Հա, բայց դա շատ քիչ է, ախպեր։ Քիչ չի։ Ասում չմտնեմ տենամ դրանք ինչ եղան, հա։ Արակ նստի տեղը, քարման ես կտրե։ Ասենք չես մտածում ինչ է համար եմ ես հենց տեղ նստած, ես մարդաշատ տեղը, որ հանգարց կրսեր Մեսրոպյանը չելնի ինձ լղոզ ես պատի։ Յա։ Արտակ։ Ասա դու լավ դու չես ամաչում։ Ամաչում եմ։ Իհարկե ամաչում եմ, ոսկես դում ես ամոթ չունեմ, իհարկե ամաչում եմ, Արտակ ջան, բայց որ մտածում եմ, որ 2 միլիոն դրամ պետք է աշխատեմ, ամոթս միանգամից կորում ա, գիտես։ 2 միլիոն։ Հա, ասու 2 միլիոն։ 2 միլիոն։ Ինչ 500,000 ես ասում։ 500։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ես սրա համար քեզ ոչ մի կոպեկ, ոչ մի լումա, ոչ մի ցենտ չեմ տալու։ Լավ ջարդեցիր, լավ ջար, ահա, ես էլ իմ կողմից։ Կես թվում այդ որ ջարդեցիր, մենք էլ այտենց պատճենը չունեինք, հա, այդ դրա, ասեք մի հատ էր ընդամենը, այդ էլ տվեցիր ջարդեցիր, հա, մենք էլ տենց հավ էինք, երկրորդ կրկնօրինակը չունեինք, հա, կես թվում է, մենք հավ էինք կռով, այսպես ինչ ես խոսում։ Գնա ինչ ուզում ես արա։ Դու գնա ինչ ուզում ես արա, ու գնա բոլորին էլ ասա, թող ինչ ուզում են, թող մտածեն ու անեն։ Ասո։ Հələ սրանք լրիվ կամիկաձե են, վրո։ Բայց այն երկրորդ օրինակի պա ինչ համոզիչ ասեցի, ես է հավատացի, հա։ Հա, վրո ջան, բան ասելուց պետք է համոզիչ ասես, հաստատ։ Ես քեզ մերը ասելով, որ համոզիչ չասեցիր այդ մարդը, ո՞նց է քեզ փող բերելու տայից ավտան, պետք է համոզիչ աս, որ Վրո։ Այսինքն համոզիչ ասես։ Հա, էլի, դե ոնց որ լավ խաբեցին, էլի, հա։ Վրոլը մի րոպե։ Այսինքն դու ուզում ես ասես մենք երկրորդ օրինակը չունենք։ Չէ, ասո ջան, որտեղից ունենանք ապեր։ Ես կոպի չեմ արել, դու կոպի արել ես։ Չէ, ես չեմ։ Արա, բա հիմա որ տվի։ Ես երես մերես ատքիտ բերնով այսպես կոպյան եմ ես ասվալտին դուրդ կգա։ Ինձ ես վիրավորում, ասու, չգորա։ Ես քեզ ասեցի կոպի կանես, դուրդ կգորա։ Ես քեզ ասեցի կոպի կանես։